Նինոծմինդայում վերջին շաբաթներին նկատվում է կաթի գնի բարձրացում։ Եթե մեկ ամիս առաջ 1 լիտր կաթը վաճառվում էր միջինում 1 լարի 70 թեթրիով, ապա այժմ գինը հասել է մինչև 2 լարիի։ Գյուղացիների խոսքով գնի բարձրացումը որոշ չափով օգնում է ծախսերը հոգալու համար, սակայն արտադրական ծավալները այս շրջանում նվազել են։ Թանկը կա, բայց կաթ չկա արդեն պարպել է։ Տաբաղը մեկ կողմեն, աշունքը մեկ կողմեն, կաթը թեթևցավ։ Չնայած ասեմ, այդքան է դժգոհ չենք եղել։ Էդի սուտ խոսքով կսեն կովը խեր չի տա, քար չի ելլի, ամեն ինչն է նորմա է։ Կովի լավ աշեցիր, կովը լավ կաշե, կաթ է կու տա։ Մեր կովերը լավ սեզոնին 5 հատը 70 լիտր կաթ են տվել։ Աշել է պետք։ Հմիշ կան կու տան մոտ։ Էլ էդից ավելի շտա խոսա կաթ ենելու չէ։ Էդիկ էլ հազնեկը երևի 2 լարի, էդիկ ոբշի ելավ ինչ որ սա թանկացուցել են, էսոնք շոֆեր ունին մեր գնողները, շոֆերը կսե ես խաբար չեմ, բայց այդպես բան չկա որ առանձին եղնի էսոնցը։ Մեկը թանկացուց, մեկ ալոնք է թանկացնենք։ Էն պանիրն է կթանկացնեն իրանք։ Այո։ Հիմի երևի 20 լարի, եթե կաթ 2 լարի է, պանիր անպայման 20 լարի գլի։ Մենք մեզի համար երել ենք, ուրիշ գնելու կարիք չունենք, էդի քիչ։